Tá vendo, né? Մենք գտնվում ենք Կիլիկիայի հայոց թագավորության մայրաքաղաք գլխավոր կենտրոն Սիսի բերդի վրա։ Սիսը իր աշխարհագրական դիրքով անմիջապես գտնվում է լեռնային և դաշտային Կիլիկիայի մեջտեղում, այսինքն բաժանում է լեռնային և դաշտային Կիլիկիան իրարից։ Այն կողմից լեռները, որ տեսնում եք, գալիս են, դա հայկական Տավրոսի լեռներն են, որոնք վերջանում են անմիջապես Սիսի բերդով։ Եվ այս կողմից արդեն սկսվում է դաշտային Կիլիկիան, որտեղ մենք տեսանք Անավարզան և ուրեմն Լևոնի բերդերը։ Ուրեմն Կիլիկիայի հայկական նախ իշխանության, հետո թագավորության ամբողջ ժամանակաշրջանը 1880-1375 թվականներ։ Ուրեմն հիմնական այստեղ տեղափոխվող իշխանությունը դա եղել է Անիից, Անի վերջին թագավոր Գագիկ երկրորդի թիկնապահը Ռուբենը տեղափոխվում է Կիլիկիա և Կիլիկիայում 1880 թվականին հաստատում է իր իշխանությունը, այսինքն հաստատվում է այստեղ և մոտակա բոլոր հայկական մեծ ու փոքր իշխանություններին սկսում է կամաց-կամաց միավորել։
1100 թվականին Թորոս առաջին իշխանը գրավում է Սիսիբերթը բյուզանդացիներից։ Դրանից հետո եւ այդ ժամանակ Կիլիկիայի իշխանության կենտրոնն է լինում Վահկա ամրոցը։ Ուրեմն պատմության մեջ 3 մայրաքաղաք է ընդհանրապես նշվում Կիլիկիայի համար, Կիլիկիայի իշխանության եւ թագավորության, բայց այդ 3-ը չի, որ եղել է մայրաքաղաք, ընդհանրապես 2-ն է եղել, Վահկան, որից հետո տեղափոխվել են Վահկայից տեղափոխվել է իշխանության կենտրոնը Սիս։ Տարսոնն էլ են նշում որպես մայրաքաղաք, բայց Տարսոնը եղել է իր կարևորությամբ է շատ մեծ նշանակություն ունեցել, ինչի որովհետև Կիլիկիայի բոլոր թագավորները թագադրվել են Տարսոնին, եւ այդ առումով տրվել է շատ մեծ նշանակություն Տարսոնին, եւ ուրեմն շատերը դա փորձել են համեմատել որպես գլխավոր քաղաք, որպես մայրաքաղաք, բայց իրականում դա մայրաքաղաք չի եղել, Տարսոնը մայրաքաղաք է եղել, ուրեմն մենք կլինենք Տարսոնում, Տարսոնի մասին խոսենք, բայց Տարսոնը ուրեմն Կիլիկիայի մայրաքաղաքն է եղել հռոմեացիների ժամանակ առաջին ներթվականության ուրեմն առաջին դարում, ու Տարսոնը հենց դրանով է կարևորվում, որ հայոց բոլոր թագավորներին օծել են հենց Տարսոնը։ Ուրեմն 1173 թվականին ուրեմն Մլեհ իշխանը Վահկա ամրոցից տեղափոխում է իշխանության կենտրոնը Սիս, եւ այդ ժամանակվանից արդեն Սիսը համարվում է Կիլիկիայի իշխանության կենտրոն, հետագայում արդեն թագավորության մայրաքաղաք, մինչև 1375 թվականը։ Ուրեմն 1115 թվականին Սիսում տեղի ունենում խոշոր երկրաշարժ, որի ժամանակ ավերվում է ամբողջ Բերթը եւ դրա վրայի կառույցները, սակայն Ռուբինյան իշխանները շատ արագ, ընդհանրապես մի քանի տարիների ընթացքում նորից դա վերականգնում են։ Դուք բարձացակ վերև, եթե տեսակ մի շինություն այնտեղ Բերթի վրա, կիսական շինություն, դա դարպաս կոչվող ամրոցն է եղել, որը կառուցել է Լևոն Մեծը։ Լևոն Մեծը Սիսի ուրեմն Բերթի վրա կատարել է շատ մեծ շինարական աշխատանքներ, եւ ամբողջ այն կառույցները, որոնք որ եղել են ընդհանրապես Սիսի Բերթի վրա, դա հիմնականում կառուցվել է Լևոն Մեծի ժամանակ։ Եղել է 3 եկեղեցի, ուրեմն բազմաթիվ այլ կառույցներ, քարանձավներ, ստորգետնյա ուրեմն ճանապարհներ, ասեմ, որ Սիսը համատում են նաև հենց Անիի հետ, քանի որ ուրեմն ստորգետնյա անցումներ է ունեցել, 3 ճանապարհ է ունեցել, դա կառուցվել է հիմնականում ռազմավարական նպատակներով պատերազմների ժամանակ, ուրեմն տարբեր ճանապարհներով դուրս գալու եւ ուրեմն զենք, զինամթեր, ջուր եւ այլն տեղափոխելու։ Ասեմ, որ Սիսի Բերթը անառիկ է եղել հենց հիմնականում նրանով, որ Բերթի վրա եղել է 3 աղբյուր, Բերթի տարբեր տեղերից, ուրեմն ջուր է դուրս եկել, եւ դա օգնել է, որպեսզի կարողանան շատ երկար ժամանակ դիմադրել ցանկացած տեսակի պաշարման։ Սիսի Բերթը երաշերտ պարիսպներով է պարիսպներ է, առաջին պարիսպները դուք տեսնում եք, ճանապարհին երբ որ մեքենայով մենք իջնենք, դուք կարող եք մինչև վերջ տեսնել նաև երկրորդ եւ երրորդ պարիսպներից հատվածներ։ Ասեմ, որ Սիսի Բերթի վրա մի քարանձավ կա, որը կոչվում է Աղավնիների բույն, դա դարձյալ ուրեմն ռազմավարական զուտ պատերազմների համար ռազմավարական նշանակությամբ է փորվել այդ քարանձավը, եւ այնտեղ պատերազմի ժամանակ կարողացել են ուրեմն պատսպարվել 2000-ից ավել ուրեմն մարդիկ։ Դա անձեռնմխելի տարածք եղել է, որևէ մեկը չի կարող, շատ մեծ դժվարությամբ են կարողացել մտնել այնտեղ, եւ պատերազմների ժամանակ չէին կարող ճշնամին գալ հասնել այնտեղ եւ մտնել այդ աղավնիների բույնը։ Աղավնիների բույն է կոչվել նրա համար, որ 2000-ից ավելի մարդ կարող է, ինչպես աղավնիները կարող էին լցվել մի ուրեմն ծակի մեջ, հա, փորված ծակի մեջ, այնպես էլ մարդիկ կարող էին մտնել եւ ուրեմն պատսպարվել։ Ուրեմն հետագայում Լևոնից հետո Բերթում մեծ շինարական աշխատանքներ է կատարում նրա ուրեմն Փեսան, Հեթում առաջինը, Զաբելի երկրորդ ամուսինը։ Մենք գիտենք, որ Զաբելին առաջին անգամ ամուսնացրեցին Անտիոքի դուքսի որդու Ֆիլիպի հետ, սակայն Ֆիլիպը
չեր ենթարկվում հայկական, այսպես ասած, ավանդույթներին եւ ուրեմն հակա իր լսելով իր հորը հակա հայկական որոշումներ էր կայացնում եւ քայլեր էր ձեռնարկում, որի համար ուրեմն Կոնստանտին Իշխանը նրան ուղղակի բանտ նետեց եւ անմիջապես նրանից հետո մահապատժի ենթարկեց։ Հետագայում ամուսնացեց իր 14 տարեկան որդու հետ, Հեթումի հետ, եւ այդտեղից սկսեց արդեն Հեթումյանների ուրեմն դինաստիան։ Հեթումը շատ լուրջ զարգացնում էր Կիլիկիայի թագավորությունը ամբողջությամբ եւ նաեւ Սիսին հատկապես մեծ դեր է տալիս, եւ հենց Հեթումի ժամանակվանից սկսել է այստեղ գիտամշակութային, գիտակրթական զարգացում, այստեղ ստեղծել են վարժարան, որտեղ ուսանել են Ներսես Լամբրոնացին, Մխիթար Գոշը եւ ելի շատ հայտնի մեծ հանճարներ։ Ներսես Լամբրոնացին հետագայում ստեղծել է Սիսի համալսարանը, հիմնել է Սիսի համալսարանը, որը մեծ հռչակ է ունեցել ամբողջ աշխարհում։ Նույնիսկ եվրոպացիները, որոնք եկել են Սիս, այն ժամանակ հիացել են Սիսի ամբողջ գիտական, կրթական եւ նաեւ բժշկական հնարավորություններով, ասեն որ Զապելը այն ժամանակ հիմնել է այստեղ հիվանդանոց, որը որ գործել է միայն բարեգործական նպատակներով եւ որևէ ցանկացած մասով հիվանդացել է այդ հիվանդանոցում Զապելի հովանավորությամբ ուժվել են առանց որևէ ասես գումար վճարելու։ Թագավորի մոտ նա Արքունիքի ժողով հրավիրելով եւ ընդնելով կաթոլիկների ազդեցության տակ որոշում է Արքունիքը, որ պետք է հայ առաքելական եկեղեցու ծանցնեն կաթոլիկ եկեղեցու։ Այդ որոշումը կայացնում է, սակայն Սիսի ժողովուրդը ամբողջ գնացությունը ըմբոստանում է դեմը դուրս գալիս եւ չեն թույլատրում, որպեսզի դա տեղի ունենա։ Սիսի ամբողջ պատմության ընթացքում Սիսի վրա հարձակվել են ինչպես թուրքմենները, մոնղոլները, սելջուկները, եգիպտացիները եւ ոչ մի անգամ չեն կարողացել Սիսը գրավել, որովհետեւ եղել է շատ բացառիկ անառիկ ամրոցներից, որը ուղղակի անհնար էր գրավել։ Եվ միայն 1375 թվականին Լևոն 6-րդ թագավորի, Լևոն Զ թագավորի ժամանակ 3 ամիս պաշարումից հետո եգիպտացի մամլուկները կարողանում են գրավել, եւ դա լինում է միայն այն պատճառով, որ արդեն 3 ամիս պաշարումից հետո զենք զինամթերքը, այսինքն զինամթերքը փամփուշտները վերջանում է եւ այլևս չեն կարողանում դիմադրել, եւ եգիպտացիները կարողանում են մտնել բերդ եւ գրավել։ Եվ այդ ժամանակվանից 1375 թվականից համարվում է Կիլիկիայի հայոց թագավորության վերջը, չնայած նրան, որ երբ որ գրավում են եգիպտացի մամլուկները, դրանից անմիջապես հետո Կոնստանտին Դ թագավորը իրեն հրճակում է, նորից շարունակում է իրեն հրճակում է թագավոր, բայց դա լրիվ կրում է ձևական բնույթ, եւ մինչեւ իր մահը 1424 թվական իր մահից հետո արդեն լրիվ վերջանում է այդ դինաստիան եւ իշխանությունը։ Չնայած պատմագրության մեջ նշվում է, որ Կիլիկիայի հայոց թագավորության ավարտը, անկումը 1375 թվականն է։